2011 թվականին տեղեկատվության և խոսքի ազատության հիմնահարցերը ամենաակտիվ լուսաբանած լրատվամիջոց է ճանաչվել Ազատություն ռադիոկայանի հայկական ծառայությունը։ Radio Services Title of 2000. Ես կարծում եմ, որ այստեղ կանգնած լրագրողները ոչ պակաս ուրեմն պայքար են մղել այս ազատությունը նվաճելու համար և այս բոլոր իմ գործընկերները, որ այսօր այստեղ կանգնած են, արժանի են նման մրցանակի, պարզապես այսօր մենք ենք ստացել, և ես ուզում եմ ասել, որ կա նաև հրաշալի հետաքննող լրագրողների մի լրատվամիջոց Հետքը, որի աշխատանք իսկապես բոլորս օգտվում ենք, և շնորհակալություն հայ լրագրողներին, որոնք գնալով էլ ավելի են պակասեցնում այսպես կոչված մամուլի չխոսկանների թիվը Հայաստանում։ Շնորհակալություն։